եւ որպեսի հասկանանք այն ինչ ասվեց եւ կուսակցության բանաձևը որ ընդունվեց եւ ամբողջ երկրների տրամաբանությունը որպեսի հասկանանք պետք է մեր ակումբներին վերադառնանք առանց դրա մենք չենք հասկանա այն ինչ տեղ ունենում հիմա իսկ կուսակցության ակումբները դա 90-ական թվականն է 90 թվականը դեռ սոցիալիստական պետության ժամանակ հրճակվեց, հրճակագիր ընդունվեց Հայաստանի Հանրապետական Կուսակցությանը որպես ռազմաքաղաքական կառույց ստեղծելու մասին։ Գրանցվել է 91 թվականին որպես առաջին նորանկախ պետության մեջ առաջին գրանցված կուսակցություն։ Հիմքը կուսակցության անկախության բանակն էր։ Այսինքն Արցախյան ազգագրական պայքարը եւ անկախության բանակը։ Գաղապարական հենքը դա ազգային միացյալ կուսակցության երթվյալ անդամներն էին Աշոտ Նավասարդյան, Անդրանիկ Մարկարյան եւ այլ մարդիկ, որոնք տվեցին այդ գաղապարական հենքը։ Մի կողմից հանրապետական կուսակցությունը պայքարում էր Արցախի ազատության համար, մյուս կողմից Հայաստանի անկախության համար։ Եթե մենք ուշադիր նայենք մեր բանակի եւ մեր պետության ճակատագիրը ու համեմատենք հանրապետական կուսակցության ճակատագրի հետ եւ վերածենք դրանք կորերի, ապա դրանք զուգահեռ կորեր են։ Կապված այն բանից, որ կուսակցությունը կարողացել է իր գաղափարախոսությունը իրականացնել այն չափով, ինչքանով ինքը ընդգրկված է եղել իշխանության մեջ, դա կապված է եղել մեր բանակի զարգացման հետ, իսկ մեր բանակը մեր պետության կայացման առաջամարտիկներից է եղել։ Եվ կուսակցությունը հզորացել, եւ բանակն է հզորացել, եւ մեր պետությունը հզորացել։ Ցավոք սրտի կուսակցության անկումը նույնպես համապատասխանում, համընկնում է եւ մեր բանակի, եւ մեր պետության անկման հետ։ Դրա պատահականությունը պատահականություն չէ։ Եթե ուշադիր նայենք 18 թվականը, որ սկսվեց այդ իշխանազարդման process-ը, պայքարը գնում էր ազգային արժեքների դեմ՝ եկեղեցի, ընտանիք, կրթություն, մշակույթ, հայագիտություն, այո, եւ հանրապետական կուսակցություն։ Ես համեմատում եմ, որ նրանք ովքեր ուզում էին մեր պետությունը քանդել, ուզում էին մեր պետությունը ծնկի բերել, ուզում էին մեզ հասցնել այսօրվա, նրանք գիտեին ազգային արժեքները, նրանք գիտեին ինչպես պետք է թուլացնել մեր պետությունը եւ խփում էին իրենց համար ճիշտ իրախները։ Այդ իրախների մեջ էր նաեւ հանրապետական կուսակցությունը։ Եվ այսօր դուք տեսնում եք, որ չնայած համաշխարհային փորձին եւ նաեւ մեր երկրի այս 30 տարվա փորձին, որ իշխող կուսակցությունը, իշխանությունը տոնուց հետո էլ չի կարողանում ոտքի կաննել, որ կան նման փորձեր, հանրապետական կուսակցությունը կա, եղել է, կա ու կլինի։ Եվ այսօրվա համագումարը դրա վկայական է, եւ համագումարի այն լավատեսությունը, որը կապված է միայն եւ միայն բացառապես մեր պետության հետ, հնչում էր բոլոր երկրներում բանաձևում եւ նախագահի հաշվետու զեկույցում։ Այսինքն մեր քննքերը ոչ թե իշխանություն է, այլ Հայաստանի ինքնիշխանությունը, Արցախը, կարծում եմ դուք ուշադրեք նաեւ այդ մասին, եւ մեր պետության հզորացումը, մեր բանակի հզորացումը։ Դուք դա այդ կարմիր թելի նման պետք է որ նկատեիք այդ ամեն ինչը, եւ իհարկե մենք գտնում ենք, որ այն միտքը, որ պետք չի նեղանալ ժողովրդից, այլ պետք է անկեղծորեն խոստովանել այն թույլ տված սխալները, շիտակ խոսել, ազնիվ խոսել եւ նկարագրել այն իրավիճակը, ինչի մեջ հայտնված ենք բոլորով, եւ փորձել կազմակերպված գնալ առաջ։ Այլ ընտրանք չունենք, խոսում էր այդ մասին, որ մենք այլ ընտրանք չունենք, բացի միասնական կազմակերպած փորձենք մեր պետության համար, Արցախի համար, մեր հայրենիքի համար անել այն ինչ հնարավոր է այսօր։ Թերևս այսքան է, եւ պատասխանեմ ձեր հարցին։ Պարոն Նիկոյան, նորից հանրապետականի նախագահ, կուսակցության նախագահ Թեկնածու առաջադրվեց Սերժ Սարգսյանը, կայացած խոսում են կուսակցության մասին։ Այդ Թեկնածու քննարկվել է, եւ ինչու է անընդհատ Սերժ Սարգսյանը կուսակցությունը ղեկավարում։ Ես ասեմ ձեզ, իհարկե կարող ենք շատ այսպես կուլիսներում շատ մտքեր այդ մասին խոսել, տեսակետներ արտահայտել, եւ ասեմ ձեզ, 18 թվականին Սերժ Սարգսյանը երկու անգամ առաջարկել է կուսակցությունը թողնել, մեզ բոլորս առաջարկել է, որ այս իրավիճակում ճիշտ կլինի, որ առաջարկում է, որ ես չղեկավարեմ կուսակցությունը հրաժարականից հետո, մենք դեմ ենք եղել։
Եվ այս ամբողջ տարիների 3.5 տարիների ընթացքում ինքը գիշեր ցերեկ աշխատել։ Գիշեր ցերեկ աշխատել։ Եվ ամենակարևորը մարդ, որը կարողանում է խիզախություն գտնել իր մեջ եւ ասել, որ այս հարցերում թույլ ենք տվենք մենք սխալներ, հետո ասել, որ այս հարցերում ես եմ թույլ տվել սխալներ։ Մարդը, որը ունի 30 տարվա կառավարման փորձ, որը պետություն է կայացրել, բանակ է կայացրել, հաղթանակներ է տարել եւ այսօր զգում է, գիտի, որ արտաքին քաղաքական հարցում, անվտանգային համակարգերում այո, մեր իշխանությունները գործել են անթերի։ Տեղակ լինելով ամենամանրամաս հարցերի լուծման համար ինչ տարապալից աշխատանքներ են կատարվել, եւ միայն ժամանակ դրա հետ մեկտեղ այո ներքին կառավարման համակարգում եւ անձերի տեսակետից ես արդեն մատան նշում եմ Սերժ Սարգսյանի ելույթը, որովհետեւ պետք է պատասխանեմ ձեր հարցին, ինչու ենք մենք իրեն առաջադրում, որովհետեւ եթե մարդը նաեւ այդ ամեն ինչի մեջ գտնում է, որ արդեն իր փորձառությունը, դաժան փորձառությունը եւ ինքը գտնում է, որ ինքն է նաեւ թույլ տվել այս սխալի եւ հրապարակային դարտայտում է, մենք չենք կարող իր այդ տիտանական աշխատանքը, որ ինքը կատարել է եւ կատարում է, այդ փորձառությունը, որ ինքը ունի եւ այն նոր մեթոդներով, որ ինքը սկսել է աշխատել, երբ ինքը կուսակցության ղեկավար էր, երբ պետության ղեկավար էր, այլ Սերժ Սարգսյան էր, երբ հիմա ինքը ունի ժամանակ եւ պետության ղեկավար չի, կուսակցության ղեկավար է, աշխատանքի մեթոդները ամբողջությամբ այլ են։ Բոլոր այս գործոնները, նրա փորձառությունը, նվիրվածությունը եւ նպատակասլացությունը, ինչ նպատակներ ինքը ունի դրած, մեզ վստահաբար եւ բոլոր նկատեցի ծածկող ջուներով կամ քերարգությամբ երևի համոզվել, որ այո, թերևս այս պահին ինքը միակ տեխնացուն է եւ արժանի տեխնացուն է։ Սերժ Սարգսյանը իր հաշվետու ելույթում ասաց, որ այն բոլոր երիտասարդները, ովքեր անցկացրել են այդ օրերը Վրաններում, ապարդյուն չի եղել եւ կոչ արեց հանրապետական անդամներին, որ ով պատրաստ չէ ինքնազոհության, այլևս չի կարող լինել հանրապետականի շարքում։ Արդյոք այս մի քանի արտահայտություններից կարող ենք եզրակացնել, որ հանրապետականը նոր ուժով, նոր քայլ է ձեռնարկում եւ պայքարի նոր ոճ է ընդգրկել։ Տեսեք, ես ասեմ հետևյալը, նախ համագումարը օրենքի պահանջ է, բայց միևնույն ժամանակ հյուրատեսակցությունը դա միջոց է, նպատակ չի, բայց որպեսզի դու քո նպատակին կարողանաս հասնել, այդ միջոցը նորոգման անհրաժեշտություն ունի։ Դուք տեսեք 3.5 տարիների մեջ ժամանակ ինչի միջով անցավ հանրապետականը, երբ էլեմենտար ճշմարտությունը փորձում էինք ասել ժողովրդին, նա ղժում էր, նա չէր լսում դու ինչ ես ասում, իսկ մենք ասում էինք ընդամենը այն ինչ լինելը, մենք այն ժամանակ ընդամենը ասում ենք, դուք մեզ չեք մերժում, Սերժին չեք մերժում, դուք մերժում եք ձեր հայրենիքը, մերժում եք ձեր ընտանիքը, մերժում եք ձեր մշակույթը, ձեր կրթությունը, ձեր հավատը, ձեր զավակներին, սա է կանոն, որովհետև սրա վերջը նայա լինելու, սա դրսի ուժերի կազմակերպման ազգատավ սրիկաների ողմակի է, միջոցով իշխանության զարդում են նպատակ ունենալով այն, ինչի մենք հասանք։ Մենք դա ենք ասում, ընդամենը դա ենք ասում ենք, իշխանությունը տան, ոնց ուզում եք, լար է կան, որ մեզ մերժում եք, խնդիր չունենք դրել, բայց դու մեզ չեք մերժում, դու մերժում եք ազգայինը, պետականը, ձեր զավակներին, ձեր հայրենիքը, ձեր ընտանիքը, ամեն ինչն եք մերժում, սրա տակ դա է թաքնված։ Իդեպ լրագրողներն էլ, քաղաքացիներն էլ, նաև ձեր կողմնակիցները ունեն այսպիսի հարցադրում. Սերժ Սարգսյանը, լինելով անվտանգության համակարգի երկար տարիների ղեկավար, նաև մեծ կենսափորձ ունեցող մարդ, արդյոք չգիտեր, որ Արադ Միրզյանը, որը ժամանակին մի քանի ուժով միավորված մտավ խորհրդարանի իբրև ընդդիմության պատգամավոր, պարզվում է եղել է ազգային անվտանգության ծառայությունում գրանցված գործակալ, ընդ որում եթե փորձենք ցիտել նաև Միքայել Մինասյանի խոսքերը, նա եղել է նաև թուրքական գործակալ, հաշվի առնելով
փաստաթղթերի հետ իր առնչությունը, դրա պատճառով Թուրքիայի կողմից ուշադրություն գրավել է եւ այլն եւ այլն, չհիշեմ այս բառերը, դուք ամեն դեպքում լավ եք հիշում այս սկանդալային պատմությունը, որի մասով ի դեպ դատական գործընթաց կարծես չի սկսվել, իշխանությունը իրեն հատուկ ոճով այդ պահին սկսում է հոխորտալ, որ կդիմեմ դատարան, բայց եթե հիշում եք, մինչ այս պահը դատարան չի կանչվել այդ հայտարարության հեղինակը, համենայն դեպս չի փորձել իշխանությունը հիմնավորապացուցել, որ թուրքական գործակալ չէ Արադ Միրզոյանը, եւ եթե կապենք նախագահի խոսքերը այս ամբողջ փաստերի հետ, ստացվում է նախագահ լինելով երկրի ղեկավար, անվտանգության մասնագետ, նա տեղյակ չի եղել, որ Արադ Միրզոյանը թուրք գործակալ է կամ թուրքի գործակալ է։ Մի քիչ եթե շատ անձնավոր է զուգահեռները, ես չէի կարող չանձնանալ, որտեղ ամենասկանդալը ավելի լայնացնել, եթե որևիցե մեկը Ամերիկայի դեսպանին բոլոր ճաշերին փակածը դյուրը եղել Նիկոլ Փաշինյանը, եթե Թուրքիայում որևիցե մեկը այսօր վարչական պաշտոններից ամիսներ շարունակ դրսերով չի անցել, հա՞, Կատյոնակ Ռուբեն Ռուբինյանին, այո, որին հարցնում են, թե դուք ինչ եք արել ամիսներ շարունակ Թուրքիայում, ասում է ես այնտեղ ուսումնասիրել եմ ժողովրդական, ամենակարևորը մատուցումը դուք ուշադրել չեք լրագրողում, նա ասում է թուրք ազգայնական իր կողմից սպանված հրանդինք հիմնադրամով, հա, դրանով ամեն ինչը փակեց հրանդի, թուրք ազգայնական եւ այլեւ այլ, այնտեղ գնացել եմ, ինչ կապ ունի հիմնադրամի անունը, ինչ է, ովքեր են ֆինանսավորում եւ ինչ նպատակով, անունը եթե լինի մեր պետության դեմ ճշնամական գործողություն իրականացնող, դեվերսիոն գործողություն իրականացնող որևէ կազմակերպությունը, անունը լինի Արարա, ի՞նչ դրանց բանակով։ Ուզեք տվյալները ովքեր են ֆինանսավորում, ի՞նչ մտածեցիք մասին։ Նկատի ունեք, նաև այսօր բանագնաց հնարավոր է դառնա Հայաստանի կողմից, նա արդեն իսկ եղել է Թուրքիայի կողմից ընտրված գործակալ, կամ ազգային գործակալ, կամ ամեն դեպքում այդ արժեքային համակարգը կրոներ, այլապես ես ամեն ինչը տեղի չէր ունենա, մարդիկ չեն հայտնվել այն։ Լավ, այս մարդիկ քայլել են եւ եկել են իշխանություն զավթելու, ինչու չփորձեց իշխանությունը ավելի շուտ ձեր հարցի պատասխանը, այո, նրանք շատ են, այսինքն նրանք բուծվել են նաև ձեր պաշտոնական տարիներին, բուծվել են նաև մեր պաշտոնական տարիների, եւ այս ամբողջ որ ասում է մեր թույլ տված սխալները եւ ասում է իմ թույլ տված սխալը, նկատում ունեն նաև այդ հանգամանքը, երբ տեսնում ենք մեր շուրջը վրտացող դրսից ֆինանսավորող տարաբնում կազմակերպությունների, ինձ այլ լրագրողներից ու գիտ այսպես հարցեր, բայց դուք չեք տեսնում, որ սա է կատարվում մեր իշխանության ժամանակ, երբ ես բարձրաճան պաշտոն էի, ես միշտ այն տեսակետին էի եւ արտահայտում եմ, ես չգիտեիք, որ գիտեիք, չեք կարող, որ մենք ասում ենք, որ մենք չենք կարող երկաթա վարագուրով փակել ամբողջ աշխարհից, ուղղակիորեն մենք վստահ ենք մեր ազգային ինքնապաշտպանության վնասը ավելին է, քան ենթադրյալ ովքեր դրսից ինչ են ուզում անել, այդ ուղղությամբ կատարվածը բավարար չի եղել, թերի եղել, դրա համար նաև այսօր այս ներողությունները նաև դրա համար։ Տեսեք, ոստիկանական համակարգ քիթը մցրեց Սաքունցը, նա դարձել էր Վլադիմիր Գասպարյանի քիթ հանրային խորհրդի, հասարակական խորհրդի անդամ, մինչ այդ էլ էր հիշատակում Արադ Միրզոյանը, որը պատգամավոր էր, եւ նա խորհրդանից դուրս եկավ, գնաց Գյումրից, քայլով եկավ իշխանություն զավթելու։ Հիմա դուք ուզում եք մեր դուրս սխալները, չեմ հարցնում, չեմ հարցնում 1800 գրանցված ՀԿ-ների մասին, եւ նորից ներողություն քննելու, քննվեց այնտեղից ներողություն հրապարակային ամենաբարձր անդոնց, ամենաբարձր պաշտոնների կողմից, բավարարվեք դրանով։ Պարոն Նիկոյան, այսօր պայքարը ինչով ենք վերաիմաստավորում, պայքարի քայլերը, թույլ տվեք նաև վերաիմաստավորում։ Պարոն Նիկոյան, այսօր իշխանությունները խոսում են Թուրքիայի ու Ադրբեջանի հետ հարաբերություններ հաստատելու, նույնիսկ Թուրքիայի հետ հարաբերություններ հաստատելու համար հատուկ ներկայացուցիչ չեն նշանակել։ Պարոն Նիկոյան, այս իրավիճակում Հայաստանը Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ հարաբերություններ հաստատելու այդ գործընթացում, հա, ինչ իրավիճակում է հայտնվելու, արդյոք սա լավագույն ժամանակներ գնալ նման քայլի։ Գիտեք, նման քայլի ընդհանուր հարաբերությունների հաստատման համար գնում են, երբ դու իրահավասար ձևով գնում ես, նստում ես բանակցային սեղանի շուրջ, ինչ այդպիսի մենք փորձ ունեցել ենք, որ աշխարհի մեծամեծերը կանգնած էին, դու հաղթանակած պետություններ, եւ գնացել են նրանց բանակցելու
առանց նախապայմանների հարաբերություններ, այո, այո, դրա մասով, բայց եթե դու պարտված ես, երբ քեզ պարտադրում են այդ ամենիջ, երբ դու դա ներկայացնում ես քո կողմից խաղաղության ձգտում, հա, ծիծաղելի է, խաղաղության ուժերները կարող են խոսել խաղաղությունից, հաղթածները կարող են խոսել խաղաղությունից, վերջո ակնհայտ է, որ պատերազմից փախչողը խաղաղություն չի գտնում, չի եղել մոլորակում միած մեր ժողովուրդ, որ պատերազմից փախչի ու խաղաղություն գտնի, պատերազմը քո հետևից գալի է, դու փախչես գալու է, այնպես որ ինչքան է դու խաղաղություն ես խոսում, քո սամանին միլիմետր առաջ են գալիս, քեզ նսեմացնել քո պետությանը և քո ազգին, և վերջիվերջո արդեն միջազգային հանրության մոտ մենք այլևս գործում չենք. Այդ իսկ պատճառով, երբ պարտվածին, կապիտուլանտին տանում են խաղաղություն կնքելու, դա ևս մեկ հնարավոր կապիտուլացիոն ակտի ստորագրում է, ոչ ավել, ոչ պակաս։ Դրանից խուսափելու շանսը հետևյալն է, ինքը պետք է, ես խոսում եմ ֆանտազիայից, ինքը պետք է հրաժարական տա։ Բայց հունվարին են արդեն մեկնարկելու այդ հանդիպումները, կհասցնենք մենք գործընթաց։ Ասում է հնարավոր ճանապարհներից, հնարավոր ճանապարհներից մենք ժամանակ կարող ենք շահել, այդ առումով մենք կարող ենք ժամանակ շահել, դա է, մենք եթե հիշում եք կապիտուլացիան ստորագրումից հետո ամեն օր ասում ենք, ամեն մի վարկյան, որ իրենք մնում են իշխանության, նոր կորուստներ են, ցավոք սրտի ճիշտ ենք, գիտեինք ինչի մասին է խոսքը, հիմա ենք ասում, շատ բան ենք կորցրել կապիտուլացիոն ակտից հետո, շատ բան ենք մենք կորցրել, բայց հիմա էլ այդքան կորուստներից հետո էլի ամեն մի վարկյան են նրանց իշխանության մնալու ևս նոր կորուստներ են, հանձնից այն դուք ինչ ասում եք։ Պարոն Նիկոլ, արձակի կարգավիճակի վերաբերյալ իշխանության գործադրած ջանքին ինչպես է գնահատում, և Սերժ Սարգսյանը նշում էր, որ մեր տեսլականը և իշխանության տեսլականը արձակի հարցի վերաբերյալ նախ ասեմ, որ նրանք որևիցե ջանք չեն գործադրել, եթե ջանքի մասին է խոսել, ապա ընդամենը դա եղել է Արցախը կապիտուլացիոն ձևով հանձնելու թուրքերին, դա եղել նրանք ջանքերը, ուրիշ ջանք նրանք չեն գործադրել, եթե ամբողջ աշխարհը, նաև Մինսկի խմբի համանախագաները շատ պարզ ասում են, այ դուք ինչ եք ուզում, լասեք դուք ինչ եք ուզում, հասկանանք ինչ եք ուզում, նոր այդ ուղղությամբ մենք մեր անելիքներ հասկանանք, երբ դու հստակ չեք ասում ձեր ուզեցածը, այդ ուղղությամբ քայլեր չեք անում, մեսիջներ չեք ուղարկում միջազգային հանրությանը, ապա մեր դիրքորոշում մեզանից շատ բան մի սպասեք, դուք չեք անում ձեր համար ոչինչ, ուզում եք ձեր փոխարեն մենք անենք, դու դրա համար, որովհետև այս իշխանությունը մի օր առավոտյան ուրիշ բան ասում, երեկոյան ուրիշ բան ասում, մի երկրի ղեկավարի հետ խոսելուց ուրիշ բան ասում, մյուս հետ ուրիշ բան ասում, այդ մանիպուլյացիան սուտը խապելու ոճը, որը ժողովրդին կարողանում է խապել մեր ժողովրդին, և ըստ էության այսքան ժամանակ դա իրականացրել է, հաջողվել է նրան, իրենց թվում է, որ իրենք կարող են միջազգային հանրությանը և աշխարհի գերեզոր պետությունների ղեկավարներին ևս խապել մանիպուլյացիան, այդ իսկ պատճառով նրանք ձեռքները քաշել են, ասել են, դու ստախոս ես, մենք չենք կարող քո չգիտեմ որ խոսքի վրա հիմնվել և ինչ քայլեր անել, իրավիճակը սա է։ Իրականում ձեր կարծիքով Նիկոլ Փաշինյանը ինքն է բանակցում, և առհասարակ բանակցում է, թե գնում հանձնարարություններ ընդունում գալիս է, և ամեն անգամ այդ գերտերությունները խաղում է իրար։ Այսպիսի կանոն կա, որովհետև միշտ ինքը հանդիպումներին գլուխը կա, խեղճացած, ընկճված, եթե նկատեցիք վերջին լուսանկարները կենտրոնացած սննդի վրա։ Բայց մի նկար, այսպես ֆիքսել է, երևի լրագրողները շատ են ասել, ինչ կնետ, ընկճված հայացքը փոխեք, նա ցույց արծվա շանտող, հա, դες մեր հայաց, մեր պոզը նկարենք ու բերենք մի երկու ամիս հարցնանենք։ Ես շնորհակալ եմ, քանի որ իմ գործընկերները այստեղ են, այո։ Այսինքն չասեցիք, պարնիկոյան, սկսելու կամ վերսկսելու նոր գործողությունների պլան ունեք, մշակեցիք։ Ուրեմն սա դրա բարիական, քաղաքական, ոգեղեն գործողությունների սկիզբն է։ Ձեր ասած պլանը, կոնկրետ գործ